2018 թվականի ընթացքում մենք հանրությունը, ամբողջ հանրությունը կանադես եղավ, թե ինչպես է ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ ՀԿՑ պետի հեռախոսազրույցի արտահոսք տեղի ունեցել։ Ինքնին, որ երևույթը անընդունելի է, ես ինձ այլ բանը հետաքրքրում այս պարագայում, արդյոք մենք այլևս նման ռիսկերից ապահովագրված ենք, էլ ավելի բարձրաստիճան պաշտոնյաներ ապահովագրված են, թե ոչ։ Երկրորդ, արդյոք բացահայտված են աղբյուրները այդ արտահոսքի, որովհետև եթե ազգային անվտանգության տնօրենն է այդ տեսակ ռիսկի ենթարկվում, ապա ինչ խոսենք մնացած մեր բնակչության մասին։ Եվ եթե որևէ ուղղակիցներ կան, ես կարող եմ հասկանալ, բայց ես ուզում խնդրել ձեզ առնվազն ընթացքի մասին, թե արդյոք բացահայտված աղբյուր կա կամ այդ ուղղությամբ ինչ աշխատանքներ եք կատարել ռիսկերը նվազեցնելու։ Դա կարծում եմ բյուջեի հետ ոնց որ կապ չունի։ 18 թվականի գործնեությունն է։ Հայտի գարտալուսների հետ կապված խոսել է երևի թե շատ, բայց փորձեմ հակիր պատասխանել։ Ինչ վերաբերում է գործ բացահայտմանը, ձերս կմնամ այս պահին որևէ մեկնաբանությունից, որովհետև գործը խնվում է քնչական կոմիտեում, և եթե հարցեր կլինեն, խնդրում եմ դիմեք քնչական կոմիտեին։ Ինչ վերաբերվում է պաշտպանվածությանը, հեռախոսային խոսակցությունների ընդհանուր առմամբ, ժամանակակից աշխարհում հեռախոսային խոսակցությունների 100%-անոց գաղտնիության ապահովում գրեթե անհնարին է։ Ձեզ բոլորին, մեզ բոլորին հայտնի են տասնյակ և հարյուրավոր դեպքեր, երբ գաղտնալսվել են շատ երկրների առաջնորդներ, քաղաքական գործիչներ, պետական պաշտոնյաներ և այլն և այլն։ Եվ հավատացեք, որ հազարավոր դեպքերի մասին են չէ հարցազայնել։ Այդ առումով խոսել 100%-անոց պաշտպանվածության մասին իհարկե չեն կարող, բայց մինչև այդ հայտի գաղտնալուսումների ի հայտ գալը, ազգային անվտանգության ծառայությունը մեր տեղի մասնագետների հետ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների հետ սկսել էր մշակել մի ծրագիր, որ պետք է կիրառվեր և ձերծ պահեր մեզ ցանկացած տիպի գաղտնալուսումների։ Բայց ծրագիրը այսօր կա, գործում է, իմ հեռախոսի վրա տեղադրված է, դա դեռևս տեստային տարբերակն է, ստուգում ենք բոլոր խոցելությունը, բոլոր տեսակի խոցելությունները, այս պահին բավականին պաշտպանված է և շատ մասնագետներ արդեն իսկ տվել են եզրակացություն, որ գրեթե անհնար է այդ հավելվածի գաղտնալսումը։ Դա լրիվ հայկական պրոդուկտ է, սերվերը ֆիզիկապես գտնվում է ազգային անվտանգության ծառայության շենքում, գաղտնագրվում է ամբողջությամբ, անգամ եթե մենք ուզենանք գաղտնալսենք մեզ, անհնարին է այդ տիպի մի հավելվածում ենք։ Աշխատանքային անունը ԱԾ-ը է, և հիմա մեր աշխատակիցները իրար որ զանգում են։ Գիտ Մարեթ Հադիդյանը շատ կարևոր գաղտնիքի բացահայտում արեց։ Ես ազատ եմ, գաղտնիքը չէր բացահայտի, պարոնցակներ եք կնդատը։ Չէ, դա գաղտնիք չի, դա հետագայում եթե արդարացրեց իրեն, ես կարծում եմ պետք է որոշվի այն պետական պաշտոնյաների խումբը, ազգային ժողովի պատգամավորներն էլ կարող են օգտվել, ով պետք է օգտվի և տրամադրենք, որպեսզի կարողանա խոսել։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, ինձ հենց դա էր հետաքրքրում կատարվող աշխատանքները, ու դրա համար է հարցը հենց այս կոնտեքստում կարևոր, որ մենք երբ որ ունենք ռիսկ և դա այդ աստիճան բարձր է, մենք ինչ ենք արել ռիսկը նվազեցնելու համար, և ըստ էության հենց աշխատանքներ տարվել են։ Այն ժամանակ էր դեռևս կատարված, ուղղակի քանի որ ես գտնվում եմ երկրից դուրս,
Պարոն Խաչատրյանը գտնվում էր երկրի ներսում։ Օգտվում էինք ուղիղ բաց կապով, իսկ ռոումինգ կապը խորհուրդ եմ տալիս ռոումինգից օգտվելուց, որևէ մեկը հեռախոսով ավել պակաս բաներ չխոսի։